այս պահին բանակցություններն ընդանում են եւ սահմանին գազիկնի ձևավորման եւ ներքին կառուցվածքի հետ կապված կարծում եմ, որ բիզի չվնասեն բանակցությունների ընթացքում դեռևս չեմ ուզում որևէ ծախսման մասին կա խոսք, բայց ուի բերցու ինչքան են տևելու այդ քննարկումը, բանակցությունները դնում են դեպի նվազեցման կողմը եւ որպեսզի բանակցության ընթացքին որևէ զարգացում չունենան, ինստումա մի փոքր էլ սպասեք, երբ որ ավարտան են բանակցությունները, բայց արդյունավետ են գնում դեպի շահ պարողի որքան ենք որ արդյունավետ են նաձացման ուղղությամբ։ Երբ որ բանակցությունները կավարտվեն, նաև ֆիքսան ժամկետները։ Բան նախարար Գազպրոմի հետ եք բանակցում։ Եվ Գազպրոմի եւ Ռուսաստանի էներգետիկան նախարարության։ Ձեր, այսինքն այն վերջնական սակագինը, որը մենք բնակարաններում վճարում ենք, որը էականորեն մոտ 2 անգամ տարբերվում է սահմանին արկա սակագինից, ձեր կարծիքով բանակցությունների արդյունքում նվազելու է։ Եթե բանակցությունները, ես արդեն նշեցի, միտված են սակագինի նվազմանը բնականաբար, եւ եթե դրա բանակցությունը ավելացված արժեքի հարկի խնդիր, որ հաշվի չի առնում, այսինքն համեմատում է սահմանի սակագնի գինը ավելացված արժեքի հարկ ներառող սակագնի հետ, եւ սակագները 5 են, կան սակագներ, որոնք 100 դրամ են սոցիալապես անապահով սպառողներին, այսպես պահին նույնիսկ 80 դրամ է կիրառում ընկերությունը, շուրջ 80-ից 120-100 հազար բաժանորդները, այսինքն դուք պետք է համեմատեք ճիշտ լինելու համար միջին ձևավորված սակագնի հետ, բայց ավելի մանրամասն կարծում եմ, որ մեկ առնվազն դերակատարություն կտա համեմատությանը։